հետաքրքիր ավտո է։ Cadillac SLS կամ Seville, ոնց հարմար է։ Սա ամերիկական S class-ներից է, էլի ոնց որ են։ Լյուքս վերսիանա, շատ լավ ավտո է։ Ես չգիտեմ խի, բայց բոլոր ամերիկականները ինչ որ կռիշ ասես կաշի են քաշում, բայց սիրուն է։ Այն որ ճիշտ է դաժանալնելու իրապահելը, մասերը դժվար է ճարվելու եւ այլ եւ այլ եւ այլն, իրագինը 4-5000 արջի մոտավորապես, բայց ամուր ինքը ուշի հետաքրքիր ավտո է շատ։ Ճիշտ ասած, հետևից այդքան էլ դուրս չի գալի, բայց դեմից իմ կարծիքով շատ սիրուն է։ Այստեղ V8-ը 4.6 մոտորն է, մոտ մի 280 ձյաուժի կարգի։ Ուրեմն, հետարքի սալոն ունի։ Պրինցիպի ոնց որ բոլոր այդ 2002 թվականի ամերիկացիները սաղել այս մոտավորապես նույն ձևի իրենց սալոնը։ Բայց ասի ոնց որ տենց ամերիկական S class-ն է, ինքը տենց շատ կոմֆորտ է մեջ, այն որ թույն սիդելնիկներ, ամեն ինչ ունի վաբշե ֆուլ, շատ ֆուլ է ինքը։ Նեքստը ինքը մեր շատ է դարքիր բան ունի, ասած որ պահում ես, չի երևում ոչ մի պրիբոր։ Այս բանալին բացում ես, իրենք միանում են։ Հետաքրքիր է։ Դե երկես տեղ նստարանները տակացող են, հիշողության ռեժիմներով, ուշեքայլներով էլեկտրական են իհարկե, հետևի նստարաններն էլ են տակացվում, տեղը շատ-շատ է ստեղ։ Ճիշտ է, հինա, բայց հետևում առանձին ունի կլիմատ կոնտրոլ։ Այն որ ես ինձ ասեմ, ես ես ավտոյի պես փափուկ ավտո հելը չեմ քշել։ Ոնց որ նավը լինի չոտկի, ինքը համ մեծ է, համ էլ ահավոր փափուկ է, ինքը շատ թեթև է էթում, այն որ դզել է ինձ ես ավտոն եթե լուրջ, բայց իհարկե ես չէի առնի, որովհետև ինքը ծախսալնելու մասերը դժվար են ճարվելու եւ այլն է, որ հին է ինքը։ Չոտկի ոնց որ նավ քշես, ասենք, այստեղ ռուլը էլեկտրական է, ինքը շատ թեթև է։ Սրա երևի ամենամեծ թերությունն է, որ ինքը բերեդնի պրիվոդ է։ Այդ ձենը լսենք, սյոթակի V8-ը։